Ակն ողջույն, ինչպես ես, ոնց է տրամադրությունը։ Ողջույն, տրամադրությունը շատ լավ է, քիչ օգնած ենք ուղակի, մնացած ամեն ինչ շոյակապա։ Մինչև Անտալիայում կայանալիք հավաքին անդրադառնալը, կխնդրեմ մի փոքր վերլուծես հունվար ամիսը, ինչ կասես ընկերական խաղերի մարզումային պրոցեսի մասին հունվար ամսի։ Ես պատրաստության վրա շատ ենք աշխատել, իսկ ծովումա ամբող ժամանակահատվածը երկու մարզումներ ենք հիմնականում արել, ֆիզիկապես լավ պատրաստվել ենք, հիմա արդեն տակտիկայի վրա կաշխատենք Անտալիայի հավաքի ընթացքում, խաղերի միջոցով ավելի կբարելավենք մեր որակները։ Անտալիայում կայանալիք ընկերական հանդիպումների մասին ինչ կարող ես ասել։ Թիմերին ճիշտ ասած բոլորին չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ լավ թիմեր են, ուժեղ թիմեր են, ու այդ հանդիպումներից կարող ենք օգուտ ստանալ։ Ձեզ բարի ճանապարհ, Վահագն, այսինքն մեզ բարի ճանապարհ, Վահագն, հուսով եմ ընկերական խաղերին մենք կունենանք բազում հաղթանակներ, ուրախացնենք մեր երկրպագուներին։ Անպայման։